Մեծարգո պարոն վարչապետ, մեծարգո պարոն դեսպան, հարգելի հյուրեր, չափազանց ուրախ եմ այսօր առիթ ունենալ խոսելու Հանրապետության առողջապահական ոլորտին առնչվող լրջագույն փոփոխության մասին։ Այս օգոստոսին Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության և Չինաստանի ժողովրդական հանրապետության առևտրի նախարարության միջև ստորագրված համաձայնագրի շրջանակներում Չինաստանի կառավարությունը մեր երկրին անհատույց տրամադրել է շտապօգնության 200 մեքենա, այդ թվում 65 ռեանիմոբիլ և 135 գծային շտապօգնության մեքենա։ Չինական կողմի աջակցության շնորհիվ հնարավոր է դարձել թարմացնել և համալրել Հանրապետության շտապօգնության ողջ ավտոպարկը։ Նվիրաբերված մեքենաները հագեցած են ժամանակակից սարքերով և օժանդակ պարագաներով, ինչն էլ ավելի կհեշտացնի բուժազնակազմի աշխատանքը, միաժամանակ այն դարձնելով ավելի որակյալ և արդյունավետ։ Մեքենաների հագեցվածությունը թույլ կտա անգամ ծանր հիվանդներին տեղում ցուցաբերել անհրաժեշտ բժշկական օգնություն, նվազեցնելով մահացության դեպքերը։ Կառավարության որոշմամբ շտապօգնության մեքենաները բաշխվել են ողջ հանրապետությունով մեկ։ 49 մեքենա տրամադրվել է Երևանի շտապօգնության ընկերությանը, 10 մեքենա Երևանի մի շարք բժշկական կենտրոններին և 131-ը մարզերին։ Ստանալով բոլորովին նոր և պրոֆեսիոնալ հագեցվածությամբ շտապօգնության մեքենաներ, մարզերում գրեթե ամբողջովին կլուծվեն շտապօգնության հետ կապված խնդիրները։ Ուզում եմ շեշտել, որ չինական կողմի հետ այս համագործակցությունը ոչ թե պարզապես առողջապահական ոլորտին է առնչվում, այլ խոսում է երկկողմ քաղաքական հարաբերությունների բարձր մակարդակի մասին։ Չինացի մեր գործընկերները մեքենաների նվիրատվության գործընթացը կազմակերպել են մեծ պատասխանատվությամբ, նախքան մեքենաների բաշխումը նաև վերապատրաստելով սպասարկող բոլոր բժիշկներին ու բուժքույրերին, իսկ վարորդներին նաև տվել լիարժեք տեղեկատվություն մեքենաները ճիշտ շահագործելու վերաբերյալ։ Հարգելի գործընկերներ, եւս մեկ անգամ ուզում եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ու կառավարության անունից փոխանցել մեր շնորհակալությունը բարեկամական այս քայլի համար։ Շնորհակալություն։ Thank you.